Չգիտեմ ասացի ինչպես է խոսել դրանց հետ, բայց դուք շատ լավ գիտեք թե ինչպես է երկխոսել։ Հաճախորդի, դհոլի եւ իդիոտի հետ։ Բայց եթե Սերժ Սարգսյանը խոսում է բոլորի այդ երկխոսության մասին, ես մի բան կարող եմ ասել, որը վերաբերում է մեզ։ Համաժողովրդական շարժման կամ հայ ազգային կոնգրեսի հետ ավելի քան 3 տարի Սերժ Սարգսյանը խոսել է բացառապես գեբելսյան քարոզչության, գնդակոծության, բանտերի, ոստիկանական ու հարկային տերրորի լեզվով։ Ահա թե ինչպես է նա երկխոսել մեզ հետ։ Սարգսյանը նաև ավելացնում է. Հայ ազգային կոնգրեսի հետ երկխոսության նախաձեռնումն էլ մերն է, այսինքն իրենցն է։ Մենք ենք սկսել այդ գործընթացը եւ դա ուղղակի արդյունքն է մեր խորը գիտակցված համոզմունքի։ Չեմ առարկում, չեմ առարկում, միայն հարց եմ տալիս, եթե իսկապես այդպես է, ապա ինչու նման նախաձեռնությամբ դուք հանդես չեկաք 3 տարի առաջ, 2 տարի առաջ, կամ թեկուզ 1 տարի առաջ, թե այն ժամանակ դուք գիտակից չէիք, այլ հանդես եկաք միայն այն ժամանակ եւ այն բանից հետո, երբ կոնգրեսը ներկայացրեց երկխոսության համար անհրաժեշտ 3 նվազագույն պայմանները եւ սահմանեց դրանց կատարման կոնկրետ ժամկետներ։ Միթե պարզ չէ, որ իշխանությունը երբեք հայ ազգային կոնգրեսի հետ երկխոսելու մտադրություն չի ունեցել, այլ սկզբան է իր առջև բոլորովին այլ խնդիր է դրել, այն է ճզմել, ոչնչացնել, արմատախիլ անել իր գոյությանը կամ հանգիստ կյանքին սպառնացող այդ հզոր քաղաքական ուժը եւ միայն այդ ուղությամ ձեռնարկված բոլոր փորձերի ձախողումից հետո է, որ վերջերս ստիպված է եղել տեղի տալ ու փոխել իր վարքագիծը։ Այսքանը իմիջի այլոց, պատմական ճշմարտությունը արձանագրելու համար։ Իսկ այժմ ըստ էության, կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել Սերժ Սարգսյանի մի այլ բնորոշ մտքի վրա։ Ես դրական եմ գնահատում, գրում է նա, հայ ազգային կոնգրեսի հետ վերջին ամիսների մեր աշխատանքը եւ հույս ունեմ, որ երկուստեք հասկացվածություն կա այն մասին, որ սկսված գործընթացը պետք է համատեղ ուժերով պահպանել ու առաջ տանել։ Ստեղծածը քանդել ամենահեշտն է, քաղաքական հասունություն արտահայտվում է ստեղծածի վրա ավելացնելու ունակությամբ։ Սա նրա խոսքերն են։ Մի կողմից գնահատելի է իհարկե, որ Սարգսյանը գիտակցում է գործընթացի կարևորությունը, բայց մյուս կողմից տարակուսանքի առաջացնում նրա կողմից երկրորդական զուտ ընթացակարգային խնդիրների հարուցումը, ինչ է ինքնին այդ գործընթացը խափանելու վտանգ է պարունակում։ Խոստովանում եմ, հակառակ գործադրածս բոլոր ջանքերին իմ ակադեմիական պատրաստությունը չի բավարարում կամ չի ներում հասկանալ, օրինակ, Սերժ Սարգսյանի հետևյալ նախադասությունը, երկխոսությունը, բանակցությունների վերածելու փորձերը ուղղակի անընդունելի են։ Իմ համեստ կարծիքով այդ բարերը գրեթե հոմանիշներ են, իսկ եթե պահանջվում է դրանք անպայման միմյանցից տարբերել, ապա ամենահարմար բացատրությունը թերևս հետևյալն է. երկխոսությունը երևույթի բովանդակությունն է, իսկ բանակցությունը նրա ձևը։ Երկխոսելու ուրիշ ձև չկա։ Բայց խնդիրը դա չէ, այլ այն, որ ընդգծելով հանդերձ գործընթացի կարևորությունը, Սերժ Սարգսյանը ինչ-ինչ պատճառներով առայժմ չի կարողանում կողմնորոշվել երկխոսության կամ նույնն է թե
բանակցության ձևաչափի հարցում։ Վստահ եմ, սակայն, որ դա ընդամենը նրա շրջապատի անհասկացողությամբ կամ իրավիճակի անսովորությամբ պայմանավորված ժամանակավոր անորոշություն է։ Մարդիկ սովոր չեն, մարդիկ մինչև հիմա կրակել են, բանտերն են նստացրել, հիմա ասում են եկեք նստենք և խոսենք, սովոր չեն դրան, ժամանակի պետք որ սովորեն։ Բայց ես կարծում եմ, սա ժամանակավոր անորոշություն է, որը շուտով կհաղթահարվի։ Մենք խնդրարկու չենք, այստեղ Սերժ Սարգսյանը շատ մեծ սխալ է թույլ տվել, որ մեզ ուզում է դռնեդուռ ուղարկել, չգիտեմ, Տիգրան Սարգսյանի, մյուս ով էր, լավ, ես կենդանաբանությամբ չեմ զբաղվում, ուրեմն մենք խնդրարկու չենք, որ ինչպես մեզ առաջարկվում է, դռնեդուռ ընկած գնանք հարցեր բարձրացնենք տարբեր իշխանավորների առջև։ Այդպիսի երկխոսություն չի լինում, որովհետև ցանկացած երկխոսություն, սա պետք է շատ լավ հասկանաս Սերժ Սարգսյանը, ցանկացած երկխոսություն առնվազն կողմերի հավասարություն է նշանակում։ Հետևաբար, որքան էլ իշխանությունը համարի, միևնույն է, մի անհանգստացեք, շատ հանգիստ, զուսպ, հպարտ, արժանապատիվ սպասեք, որքան էլ համարի, միևնույն է, վերջի վերջո նա մեզ հետ խոսելու է պատշաճ, այսինքն պատվիրակության մակարդակով։ Ավելորդ չեմ համարում ձեզ հիշեցնել, խնդրի առնչությամբ օրեր առաջ իմ առած հետևյալ կարճառոտ հայտարարությունը։ Երկխոսությունը ոչ այնքան կոնգրեսին, որքան իշխանությանն է հարկավոր։ Երկխոսության չկայացման դեպքում կոնգրեսը ոչինչ չի կորցնի, այլ գուցե և, ես ասում եմ գուցե և, բայց հաստատ քաղաքական տեսակետից, քաղաքական վարկանիշ բարձրացնելու տեսակետից նաև կշահի։ Կորցնողը լինելու է առաջին հերթին իշխանությունը։ Իսկ մեծ հաշվով մենք բոլորս ենք կորցնելու, այսինքն երկիրն ու ժողովուրդը։ Մեզ մերժելով մեզ չի կողոպտում Սերժ Սարգսյանը, նա ժողովրդին է մերժում և ժողովրդին կողոպտում այս երկիրը փրկելու միակ հնարավորությունից։ Ասվածը հիմնավորելու կարիք չկա, քանի որ այդ մասին ես հանգամանորեն խոսել եմ մայիսի 31-ի հանրավակում։ Խնդիրը հայ ազգային կոնգրեսի կամ իշխանության ամբիցիաների ու նեղ կուսակցական շահերի բախումը չէ, այլ ներքաղաքական խորագույն ճգնաժամի հաղթահարումն ու երկրի առջև կանգնած գեր վտանգավոր մարտահրավերների դիմագրավումը, որի միակ միջոցը առ իչը գոյե ուրիշ երկերի ինստիտուցիոնալիզացված երկխոսությունն է։ Երկխոսություն, այո, բայց ոչ թե երկրորդական, այլ առաջին հերթին հիմնական հարցերի շուրջ, որոնցից գլխավորը արտահերթ ընտրությունների անցկացումն ու սահմանադրական կարգի վերականգնումն է։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ մեր նպատակը ոչ թե անպայման իշխանության հասնելն է, այլ
օրինական ընտրությունների միջոցով լեգիտիմ իշխանության ձևավորումը։ Եթե արդար ընտրությունների արդյունքում հաղթի որևէ այլ քաղաքական ուժ, այդ թվում թեկուզ ներկայ իշխանությունը, մենք առաջինը կշնորհավորենք նրան։ Սկզբունքի տեսակետից դա կոնգրեսի եւ անձամբ ինձ համար գուցե ավելի մեծ հաղթանակ լինի, քան իշխանական աթոռներին բազմելը։ Ես իմ անունը շատ լավ գիտեմ, պետք չի անդադար հիշեցնել։ Վերջին շրջանում իշխանության ներկայացուցիչները թութակի պես աջուձախ կրկնում են, թե իբր Հայաստանում արտահերտ ընտրություններ անցկացնելու հիմքեր չկան, այդ մասին խոսեց նաև Ստեփան Դեմիրճյանը։ Այսինքն, ինչ են ուզում ասել դրանով, արտահերտ ընտրություններ անցկացնելու հիմքեր չկան։ Այսինքն 2008 թվականի կերծված նախագահական ընտրությունները հիմք չեն։ Մարտի 1-ի սպանդը եւ 10% գնդակահարությունը հիմք չէ։ Հարյուրավոր քաղաքական գործիչների զնդանումը հիմք չէ։ Հիմք չեն նաեւ ազգային ժողովի զրոյական վարկանիշը, սոցիալ-տնտեսական խորագույն ճգնաժամը, համատարած կոռուպցիան, աղետալի չափերի հասած արտագաղթը, խելահեղ գնաճը, Ղարաբաղյան խնդրի բարդացումը, եթե չասեմ տապալումը եւ այլն։ Ասենք սրանք հիմքեր չեն։ Ուրիշ ինչ հիմք է պետք արտահերտ ընտրությունների եւ իշխանապահության համար, երբ քաղաքագիր երկրներում դրանք տեղի են ունենում թվարկվածների համեմատ շատ ավելի երկրորդական, նույնիսկ մեր պատկերացմամբ կարելի համարել չնչին խնդիրների պատճառով։ Միայն համաշխարհային վերջին տնտեսական ճգնաժամի առաջացած սոցիալական դժվարությունների հետևանքով եվրոպական 7 երկրներում արտահերտ ընտրությունների միջոցով կառավարություններ փոխվեցին։ Դա է ներքաղաքական լարվածության թուլացման միակ քաղաքագիր մեխանիզմը, որովհետև իշխանության հանդեպ ժողովրդի անվստահության դրսևորումը պետք է անպայման իրավական ելք ունենա։ Այլապես ամենուրեք տեղի կունենա այն, ինչ տեղի ունենում արաբական երկրներում եւ ինչի արդիվ դիպուկ կերպով արտահայտվել է Նիկոլ Փաշինյանը։ Պարոնայք իշխանավորներ, գրում է նա, եթե օրինակ Եգիպտոսի նախկին նախագահ Հոսնի Մուբարակին կամ Թունիսի նախկին նախագահ Բեն Ալիին հարցնեք, համոզված եղեք, նրանք ձեզ խորհուրդ կտան միանշանակորեն կարչել ընդդիմության առաջարկից։ Բեն Ալիին եւ Մուբարակը ցավով կարծանագրեն, որ իրենք կամ չեն ունեցել երկխոսությամբ իշխանությունից հեռանալու հնարավորություն, կամ չեն օգտվել դրանից։ Դուք չեք ընդնելու այս օրը։ Ժողովրդավարական երկրներում, չէ, վերջինը իմ խոսքն է, որ ասի դուք չեք ընդնելու այս օրը, այդ Նիկոլինը չէ։ Այդ Լևոնը, Լևոն Զուրաբյանը։ Ժողովրդավարական երկրներում, ինչպես արդեն նշվեց, արտահերտ ընտրությունները ներքաղաքական ճգնաժամերի լուծման կամ սոցիալական դարբատության թուլացման սովորական ընթացակարգ են։ Շատ սովորական, շատ ընթացի։ Իսկ ցինիկների տեսակետից գոլորշի բաց թողնելու միջոց, եթե կուզեք այդպես համարեք, դա էլ սոցիալական իր գործառույթը ունի։ Մինչդեռ մեր իշխանությունները արտահերտ ընտրություններից վախենում են, ասես, ժանտախտից։ Եվ դա բնական է, քանի որ բռնապետություններն ընդհանրապես, եթե հնարավորություն ունենային, ոչ արտահերտ, և ոչ իսկ հերթական ընտրություն չէին անցկացնի։
բայց բարեբախտաբար ամեն ինչ չէ, որ կախված է նրանց կամքից։ Եվ գալիս է մի պահ, ինչպես օրինակ դա եղավ արաբական երկրներում, երբ բռնապետությունները հարկադրված են լինում գնալ արտահերթ ընտրությունների։ Հայաստանն այժմ գտնվում է այդպիսի վիճակում։ Ուստի, որքան էլ մեր իշխանավորները համառեն ու փորձեն ժամանակ ձգել, միևնույն է, նրանք վաղ թե ուշ կանգնելու են արտահերթ ընտրություններ անցկացնելու հարկադրանքի առջև։ Իշխող վարչախումբը մինչ այժմ կորցրել է Հայաստանի ներքաղաքական մթնոլորտի առողջացման, սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավման և Ղարաբաղյան կարգավորման գործընթացում սեփական դիրքերի ամրապնդման երկու պատեհություն, օտարբառով երկու շանս։ Մեկը 2008 թվականի ապրիլի 9-ին Սերժ Սարգսյանի երբնակալության օրը, մյուսը 2009 թվականի մարտի 3-ին տնտեսական ճգնաժամի կիզակետը խորհրդանշող դրամի փոխարժեքի գահավիժման պահին։ Կորցնել նաև ներկա պատեհությունը կնշանակի սպառել մեր երկրի արժանապատիվ ապագայի կերպման վերջին հույսը։ Մաղթենք սակայն, որ ողջախոհությունը գոնե այս անգամ չդավաճանի վարչախմբի պարագլուխներին և առաջիկա 1-2 ամսում նրանք վերջնականապես կողմնորոշվեն արտահերթ ընտրություններ անցկացնելու հարցում։ Հակառակ դեպքում ողջամիտ կոչված ժամկետը սեպտեմբերի սկզբին արդեն սպառված կհամարվի և մեր օրակարգում կմնա ընդամենը 1 պահանջ, այլևս ոչ մի արտահերթ ընտրություն, ոչ մի ընտրություն, կմնա 1 պահանջ, այն է Սերժ Սարգսյանի և իշխող կոալիցիայի անվերապահ հրաժարականը։ Որը ըստ երևույթին ձեզ հետ միասին պիտի լուծենք։ Հանգիստ, Ջրբաժանի տեղն էլ գիտեմ, ամեն ինչի տեղը գիտեմ ես, ուշադիր, ուրեմն, մենք մեր կառույցներում քննարկել ենք այս հարցը և կենտրոնական գրասենյակում, և քաղաքական խորհրդում, դա հաջորդ հանրահավաքի անցկացման օրվա խնդիրն է։ Եղել է երկու առաջարկ, երկուսն էլ ունեցել են կողմ և դեմ փաստարկներ, բայց քանի որ այդ հարցը ներսում չի լուծվել, մենք այդ հարցը դնում ենք ձեր քննարկմանը, ձեր քվեարկությանը։ Մի առաջարկով հաջորդ հանրահավաքը անցկացնել սեպտեմբերի առաջին 10-օրյակին, մյուսը օգոստոսի 1-ին։ Հիմա ես դնում եմ քվեարկության, ովքեր են համաձայն, քանի որ երկրորդ ավելի շատ աղմուկ բարձրացրեց, ովքեր են համաձայն հաջորդ հանրահավաքը անցկացնել օգոստոսի 1-ին։ Սեպտեմբերի առաջին 10-օրյակին ոչ ոք համաձայն չէ։ Դե լավ, ընդունված է, ուրեմն մինչ նոր հանդիպում, մինչև օգոստոսի 1-ը։